Ողջույն բոլորին։ Այսօր կգործենք այս նախշը, որով կարող եք գործել եւ ծածկոցներ մանկական եւ ձեզ համար ժակետ եւ մանկական ժակետ, ժիլետ, զգեստ, ինչ որ ցանկանաք, նաեւ յուբկա գեղեցիկ կլինի։ Կարող եք տակը ծպկեր անել, որովհետեւ այս տարի բավականին նորաձև է, այսպես ծպկերով։ Նախշը նաեւ կարող եք գործել աբադոկներ։ Եթե նկատեցիք, այստեղ ոնց որ ինքը գծիկներով առանձնանում է, նայեք։ Այսքան, բայց գործվածքը գործում ենք այսպես։ Ուրեմն, ովքեր որ հարցնում են ծածկոցի համար, ուզում եմ նշել, որ ես երբ որ ծածկոց եմ սկսում գործել, հնարավոր է գործեմ, ոնց որ սկիզբը սկսեմ շատ ուշ ժամի, դրա համար հարմար չի լինում ձեզ ցույց տալ։ Հիմա կբացատրեմ մոտավորապես ինչպես պետք է գործեք եւ դուք արդեն ինքնուրույն կարող եք հաշվել։ Նայեք, սա գործել եմ, հավաքել եմ 30 օղակ։ Այսպես ընդամենը չափում եք սանտիմետրով։ 16 սանտիմետր։ Մի փոքր այնպեսի թիվ վերցնեմ, որ բաժանվում է 16-ի 96 օրինակ։ Հա, 96-ը բաժանում ենք 16-ի, եթե ուզում եք 96 սանտիմետրանոց լայնքով ծածկոց մանկական, թեկուզ մեծերի մի քիչ փոքր է, բայց եթե ուզում եք 96, այդպես բաժանում եք 16-ի, հա, ձեր 16-ի, որ իմանաք քանի հատ այսպես պետք է գործեք, քանի հատ 16, այսինքն լինում է 6, ինչ կոնով հաշվում եմ, այո, լինում է 6 եւ ընդհանուր 6-ը, հա, ստացել եք 6։ 6-ը բազմապատկում եք այս ձեր 30 օղակի։ Այսինքն 96 սանտիմետրանոց ծածկոցի համար պետք է հավաքեք 180 օղակ, որպեսզի ստանաք նման 6 հատ, հա, 6 հատ գործվածք այդպես։ Դա սա իմ գործածով, դուք կարող եք մի քիչ թույլ կամ ավելի ձիգ գործեք, դրա համար պետք է գործեք որոշակի ինչ-որ թիվ համապատասխան նախշին եւ հետո չափեք եւ ձերս ուզած չափսը բաժանեք հենց այդ չափսին ու վերջ, եւ հետո բազմապատկեք այս օղակների քանակին։ Սա գործել եմ 4 համարի հելունով, բայց ինձ թվում է ինքը շատ ձիք է եղել, քանի որ մի փոքր թելս երևի թե հաստեր դրանից, հա։ Հիմա կփորձենք 6 համարով։ Ուրեմն նախշը բաղկացած է 2 օղակից, գումարած 1 այստեղ եզրը պարզապես պտտելու համար։ Երկ կողմանի է, շատ հարմար է ծածկոցի, ամեն ինչի համար շատ հարմար է, անգամ եթե ձեզ համար ժիլետ գործեք, եթե խճճվեք, թե որն է ճիշտ կողմը, ինչպես կուզենաք, այդպես կարող եք հագնել։ Ահա, հիմա հավաքում ենք 2-ի բաժանվող թիվ, այս անգամ 6-ով կսկսեմ, որպեսի տարբերությունը մի հատ զգանք։ Ուրեմն 1, 2, 3, 4, 5, 6, 10, 11, 12 եւ 1 հատ էլ պտտվելու համար։ Երկրորդից սա բաց ենք թողնում, երկրորդից գործում ենք թելով կիսացյուներ, ամբողջը այդպես գործում ենք թելով կիսացյուներ։ Շարունակենք մինչև վերջ։ Ահա,
Վերջանում ենք մեկ օղակ, պտտեցնում ենք աշխատանքը եւ հենց այս առաջին անցքից գործում ենք թելով կիսացյուն։ Միշտ բոլոր շարքերում սկիզբը եւ վերջը գործում ենք թելով կիսացյուն։ Հիմա մեկը բաց ենք թողնում, հաջորդից գործում ենք ոչ թելով սյուն։ Շատ թույլ չգործեմ։ Մեկ ոչ թելով սյուն թել ենք վերցնում եւ մեր բաց թողնված անցքից գործում ենք թելով սյուն։ Գրկին, մեկը բաց ենք թողնում հաջորդից, մեկ ոչ թելով սյուն եւ բաց թողնվածից գործում ենք թելով սյուն։ Կարծես ոնց որ խաչաձև ենք։ Մեկը բաց ենք թողնում, մյուսից, մեկ ոչ թելով սյուն եւ ետ ենք գալիս, գործում ենք թելով թելով սյուն։ Գրկին, այստեղ ուրشادիր եղեք, հանկարծ սա չհաշվեք, որովհետեւ սա արդեն գործած է։ Մեկը բաց ենք թողնում, մյուսից, ոչ թելով սյուն եւ ետ ենք գալիս, գործում ենք թելով սյուն։ Շարունակում ենք, մեկը բաց ենք թողնում, մյուսից, թել ենք վերցնում եւ գործում թելով սյուն։ Եվ արդեն այստեղ մնացել է մեկ օղակ, այստեղ գործում ենք թելով կիսացյուն։ Ահա, կարելի ասել ընդամենը սա է մեր գործվածքը։ Ամեն շարքում այդպես պետք է գործենք։ Մեկ օղակ պտտեցնում ենք, հենց այս առաջին, նայեք այստեղ, այստեղից գործում ենք թելով կիսացյուն։ Հիմա, եթե տեսնում եք, այստեղ ոնց որ մեկը մեծ, փոքր, մեծ, փոքր, այս փոքրի մեջ գործում ենք ոչ թելով սյուն եւ այս մեծի մեջ ետ ենք գալիս, հա, գործում ենք թելով սյուն։ Գրկին, նայեք այստեղ, այս երկրորդից, որը որ փոքր է, գործում ենք ոչ թելով սյուն եւ ետ են գալիս, գործում ենք թելով սյուն։ Շարունակում ենք այսպես, փոքրից ոչ թելով, մեծից թելով սյուն։ Մեր գործվածքը բոլոր շարքերում այդպես է։ Եվ իհարկե վերջում արդեն այստեղ գործում ենք թելով կիսացյուն։ Մեկ շարք է գործը, մեկ օղակ բարձրանում ենք, հենց այս առաջինից գործում ենք թելով կիսացյուն, գրկին փոքրից, ոչ թելով սյուն, մեծից թելով սյուն։ Եվ այդպես ինչքան որ ցանկանում եք, այդքան կարող եք բարձրանալ։ Միայն այս եզրը մի փոքր թույլ եք սկսում, որովհետև եթե հետո իրեն թույլ գործեք, ինքը գործվածքը այսպես է լինելու, հա, այսպես թագի նման բացվելու է։ Զայլավարտեմ։ Մի քիչ ավելի հաստ հելունով, նայեք, ավելի տեսքը երևում է։ Էնպես ոնց որ իրար մեջ էր մտած։
Նաև վերջում, ես վերջինը, փորձեք այս թելով կիսացությունները մի փոքր ոնց որ բոյով գործեն, հա, ոչ թե ցածր, մի քիչ թելը բարձրացրեք վերը, ահա, ինձ թվում է սա ավելի գեղեցիկ է, քան սա, սա շատ է խիտ, սա բավականին թույլ է և ավելի հաճելի, սա ձիք է, այսքանը, եթե չեք հասկանա ինչպես գործել ծածկոց, կարող եք գրել ձեր գործվածքը քանի սանտիմետր է լինում և քանի սանտիմետր ծածկոց եք ուզում, նաև քանի օղակի հավաքել այդքան սանտիմետր ստանալու համար, այսքանը, լավ եղեք, մինչ հաջորդ տեսանյութ։